Կարող փոխնախարար, դուք ձեր խոսքում, երբ որ խոսում եք բյուջե չհավաքագրվող հարկերի մասին, որոնք որ տեղի ունենալու այս փոփոխություններից հետո, ասում եք, որ եւ բնականաբար այդ պակասող մասը պետք է հարկվի անուղակի հարկերից։ Այդ ձեր վերաբերմունքը բնականաբարի ինձ համար անհասկանալի է, որովհետեւ նաեւ պետք է նշենք, որ հարկման արդարացությունը պետք է գա հարստությունը հարկելու գաղափարից։ Ես գիտեմ, որ տարիներ անցած տարի նաև դուք քննարկում էիք գույքահարկի բազային կադաստրային արժեքի փոփոխությունը շուկայականին համապատասխանեցնելու եւ ըստ էության գույքահարկի դրույքաչափ փոխելու եւ նաեւ բազա փոխելու, որի արդյունքում կկարողանանք արդարացիորեն հարկել գույքը, հարստությունը, ինչ նշանակում է հարստությունը։ Եվ այս առումով հիմա անցել է 1 տարի, որևէ փոփոխություն այդ մասով ես չեմ տեսնում, եւ դուք տանելով դեպի անուղակի հարկեր, ակնհայտորեն մարդկանց սոցիալական վիճակն եք բարդարացնում, ու հատկապես նրանց, ում եկամուտը չի ավելանում այս փոփոխության հանգամանքում։ Եվ այս առումով նաեւ ուզում եմ հետաքրքրվել, ինչ ընթացքի մեջ է գտնվում գույքահարկի բազայի փոփոխությունը հաշվարկի, եւ արդյոք դիտարկում եք ընդհանրապես հարստությունը հարկելու մոտեցումը, քան թե հարկելու եկամուտները, նաեւ շքեղության հարկի հնարավորություն կա, առանձնատ տները, որոնք որ անհասկանալի ծակման են, շքեղ մեքենաների անհասկանալի ծակման հարկումը, արդյոք որևէ քննարկում այս մասով իրականացնում եք։ Տիկին Թանդիլյան, շնորհակալություն ձեր հարցերի համար եւ այս թեմայով խոսելու հնարավորություն տալու համար, իրապես կարևոր հարցադրումներ եք կատարում։ Կարճ խոսեմ ակցիզի մասին, այնուհետ հիմնական հարցադրմանը կանրադառնամ։ Ինչու են բնական համարում ակցիզային հարկի գծով բերի բարձրացումը, որտեղ աշխարհն է գնում այդ ճանապարով, եւ պարզ չէ, թե մենք ինչու չպիտի գնանք այն պարագամ, երբ որ աշխարից ակցիզային հարկի դրույքաչափերը մեր երկրում 3-4, երբեմն 5 անգամ ավելի ցածր են։ Այդվում համադրելի, այդվում Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների պարագայում։ Այսինքն, այստեղ կառավարությունը տեսել է հարկային եկամուտների ներուժ և տեսել է մի ճանապարհ, որը ավելացված արժեքի հարկի բարձրացման նման չի հանգեցնի աղքատության խորացման, բայց կլուծի լրացուցիչ եկամուտներ հավաքագրելու խնդիր։ Բայց ամբողջովին համաձայն եմ ձեզ հետ, որ թիրախում ունեցվածքի կամ հարստության հարկումն է, որպես այո, և արդարության սկզբունքի վերականգնում, և եկամուտների վերաբաշխման խնդրի լուծում, և լրացուցիչ հարկային եկամուտներ հավաքագրելու աղբյուրը։ Ամբողջությամբ համաձայն եմ ձեզ հետ, և դուք հետաքրքրվում եք, արդյոք քննարկումներ եղել են այս թեմայով, թե ոչ։ Ես ասեմ, որ այո, և ոչ միայն քննարկումներ, ամեն ինչ շատ գործնական դաշտ է մտել, և հենց այս պահին կառավարությունում ընդնանում է ֆինանսատնտեսական նախարարական կոմիտեի նիստ, որտեղ կադաստրի պետական կոմիտեն զեկուցում է երկու կարևոր իրավական ակտերի նախագծեր։ Առաջինը կառավարության որոշում, որով նոր գոտիականություն, նոր տարածագնահատում և նոր քարտեզագրում է առաջարկում ամբողջ հանրապետությունում, որպեսզի ունենանք ավելի ադեկվատ իրավիճակ ըստ գոտիների, որովհետև այս ամբողջ ընթացքում վերջին գոտիավորումից հետո նոր կառուցապատումներ, քարտեզագրումներ եւ այլն, եւ երկրորդ, հարկային օրենսգրքում դուք տեղյակ եք, որ կա մի այսպիսի կարգավորում, որ այն պահից, երբ որ կընդունվի օրենք անշարժ գույքի միավորների շուկայական արժեքին մոտարկված կադաստրային արժեքների հաշվարկման մեթոդաբանության մասին, այդ օրենքի ուժի մեջ մտնելու պահից սկսած գույքարկը կհաշվարկի ոչ թե կադաստրային արժեքից, այլ շուկայական արժեքին մոտարկված կադաստրային արժեքից։ Եվ երկրորդը հենց այդ օրենքի նախագիծն է, որը այսօր կադաստրի կոմիտեն զեկուցում է ֆինանսատնտեսական նախարարական կոմիտեի նիստում։ Մեր ժամանակացույցը հետևյալն է, նախատեսվում է մինչև այս ամսվա վերջ այդ օրենքի նախագիծը ներկայացնել խորհրդարանի դատին։ Այնուհետ մենք համապատասխանաբար, բայց ըստ անհրաժեշտության, միգուցե վերանայենք նաև անշարժ գույքի հարկով հարկման երկու կարգավորում, մեկը չհարկվող շեմի հետ կապված, գիտեք, որ այսօր 3 միլիոն է սահմանված, եւ եթե մենք վերագնահատենք գույքային միավորները, կարող է պարզվել, որ այդ 3 միլիոնը բավարար չէ, այսինքն սոցիալապես խոցելի որոշ խմբեր, որոնք չունեն բավարար եկամուտներ, բայց ունեն մեծ գույք, այդվում ժառանգած, նրանք խնդիրներ ունեն այդ գույքային հարկերը վճարելու առումով, եւ միգուցե կարիք լինի այդ 3 միլիոն դրամի շեմը վերանայել, սա մեկ, եւ երկրորդ, դրույքաչափերի վերանայման խնդիր պետք է լուծենք երկու ուղղությամբ։ Մեկը պարզեցման, որովհետեւ այսօր տարբերակված են ըստ գույքի տարբեր գործառնական նպատակային նշանակության, ինչը բարդացնում է համակարգը, եւ երկրորդ, նորից, միգուցե կարիք լինի դրույքաչափերը նույնպես վերանայել, որպեսզի ունենանք հասցեավորված, թիրախավորված քաղաքականություն։ Շնորհակալություն։ Արձագանք։
Ու եւ նորից պետք է արձանագրել, որ արդեն 1 տարուց ավել քննարկվող թեմադրը դրավորակը պետք է քննարկենք ազգային ժողովում, որքան որակյալ այդ փոփոխություն տեղի կունենա, դեռևս քննարկման փուլում է եւ ուժի մեջ էլ կմտնի, հայտնի չի երբ, բայց այն որ ասում եք աշխարհը գնում է այս ճանապարով, աշխարհը նաեւ գնում է ծախսերի հայտարարման ճանապարով, որի արդյունքում, երբ որ ծախսերը հանում են, նորից հարկում են հարստություն, այսինքն երբ որ դա օրինակ եք վերում, մենք պետք է հասկանանք, որ այո, այն ճանապարհները, որոնք որ կան, գնում են առաջադեմ երկրները, սակայն անցած են լինում արդեն որոշակի փուլ, հետո նոր գնում են այդ ճանապարհով։ Շնորհակալ եմ։